Ցավոք սրտի, Հայաստանի մարդկանց մեջ կա մի հատ շատ վատ սովորություն, որ западный մշլենիայի ամենավատ բաները շատ արագ են վերցնում ու մտցնում մշակույթի մեջ։ Քաղաքում քայլում ես, ինչ ասես չես տեսնում, որը իրոք իսկական հայի արմատների հետ արդեն ոնց որ թե կապ չունենա։ Что поделать, մշակույթը по-любому զարգանալու է։ Տարբեր ճյուղերով, зависимо от геополитики ու մնացած բաներից, куда я не лезу։ Իսկ դրսում ապրող հայությունը իրականում կրում է ամենաբարոյական լավ կողմերը մեր կուլտուրայի, որոնք որ եղել են այն ժամանակ, երբ նրանք դուրս էին եկել Հայաստանից։ Ամբողջ կյանքս Հայաստանից դուրս ապրելով, ես Հայաստանից դուրս ապրող մարդկանց մեջ ավելի շատ տեսա այն հայկական բարոյական ճիշտ սկզբունքները պահպանվածը ավելի շատ, քան Հայաստանի մարդկանց մեջ, եթե վերցնում ես количество и качество։ Ու հիմա շատ կարևոր է, որ հայ ազգը թե Հայաստանում, թե Հայաստանից դուրս, որ западный կուլտուրայի լավ կողմերը ընդունի, ոչ թե վատ կողմերը, ու ինչքան կարելի է այդ վատ կողմերից հեռու մնան, համ իրենք, համ իրենց երեխեք։ Իսկ մեզնից գալիս է ամեն ինչ անենք, ամեն մարդ իր չափով, որ Հայաստանը այնքան լավ լինի, ամեն պայմանները, որ բոլորը ուզենան հետ վերադառնան Հայաստան ու կարողանան Հայաստանում ապրել իրենց ամենաուզած բարեկեցիկ կյանքը։